Սակատելյան, այնուամենայնիվ մայիսի 9-ին հայտարարել եք, որ կա 250 հոկանոց ցուցակ, որը կազմվել է մարդիկ են, որոնք առաջիկայում, եթե տեղի ունենա փոփոխություն, զբաղեցնելու են այն պաշտոնները, որոնք ներկայումս զբաղեցնում է գործող իշխանության անդամները։ Ցուցակի առաջին համարը արդեն կա, ով է եւ արդյոք ընտրված անձինք բացառապես այն ուժերից են, որոնք այսօր կանգնած են հարթակում կամ հարթակից ներքև, եւ երկրորդ, նաեւ նշել էիք, որ մարդիկ, ովքեր տարիներ շարունակ պաշտոն են զբաղեցրել, հարստահարել են, օդյոս դեմքեր են, տեղ չեն ունենալու նոր իշխանությունում, այսինքն պաշտոնի ստանձման առումով, կան այդպիսի կային դաշինքում, որը ներկայացնում եք այս պահին դուք, օդյոս դեմքեր ունեք ձեր դաշինքում, շնորհակալություն։ Նախ, ինչ ուժերից է բաղկացած լինելու հաջորդ կառավարությունը։ Հաջորդ կառավարությունը եւ խոսքը նաեւ 250 անձրի մասին, նրանք չեն ձևավորվելու բացառապես կուսակցական քվոտաներով։ Դա լինելու է այն քաղաքական ուժերի ներկայացուցիչներով, ովքեր այս պայքարի ընթացքում եւ այս հարտակում են, եւ այս հարտակից դուրս են, բայց մենք շատ մեծ կարեւորություն ենք տալիս պոտենցիալ համապատասխան փորձ, գիտելիք, կարող ուժ ներկայացնող անձանց։ Այսինքն, ոչ միայն այն քաղաքական դեմքերն են, որոնց դուք ճանաչում եք, այլ բազմաթիվ անկուսակցական մարդիկ, ովքեր ունեն այդ ներուժը, որոնց պետք է դիմենք, որոնք ժողովրդի պահանջով պետք է ստանձնեն այդ պատասխանատվությունը։ Չէ, մենք այդ իմաստով խորհրդակցություններ չենք արել նաև այն անձանց հետ, ում պատկերացնում ենք, որտեղ մենք դեռ այդ փուլում չենք, բայց գտնում ենք, որ դա անհրաժեշտ է։ Մենք պետք է ստեղծենք լավագույն հավաքականը, ով պատրաստ է ստանձնել հավաքական պատասխանատվություն երկիրը այս իրավիճակից դուրս բերելու։ Նման մարդիկ կան, նրանց դուք ամեն օր տեսնում եք պայքարի տարբեր հարտակներում, անկախ իրենց կուսակցական պատկանելությունից, եւ ասում եմ, երկրի առջև կանգնած մարտահրավերները շատ բարդ են եւ մեծ։ Իրոք պետք է մենք համախմբվենք ողջ ներուժը եւ հնարավորությունը, որպեսզի կարողանանք երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերել։ Սա ինչ ենք ասում սրանով, որ այն հիմնական սկզբունքը, որ սա կուսակցական պայքար չէ, սա համազգային եւ համաժողովրդական է, այո, այսինքն այն հարտակը, որ գոյություն ունի այսօր հրապարակում, այդ հարտակի արտացոլանքը պետք է լինի նաեւ վաղվա կառավարության, իշխանության եւ առհասարակ մեր կադրային բանկը։ Նման մարդիկ կան, որոնցից պետք է օգտվենք։ Այսինքն, ի՞նչ է անում այսօրվա իշխանությունը։ Պոլիպետ լինի, մեզանից լինի, դա այդ սկզբունքով են առաջնորդվում։ Այսինքն, չեն նայում մարդու մասնագիտական ընդունակությունները, կառավարման փորձը, հմտությունները, ասում են կարևորը մեզնից լինում։ Ո՞ւմ է նշանակել Վանաձորի քաղաքապետ։ Շատ տիպիկ օրինակ, երեկ Նիկոլ Փաշինյանը նշանակել է Վանաձորի քաղաքապետի պաշտոնակատար։ Մի հատ այդ մարդու անցյալը նայեք, ինքը դրա դեմ էր, չէ՞, պայքարում։ Ինքը մարդկանց դուրս էր հանել փողոց, նման մարդկանց դեմ պայքարելու։ Ինքը այն մարդն էր, ով ասում էր, պետք է հարգենք ժողովրդի ընտրելու եւ ընտրվելու իրավունքը։ Վանաձորցին գնացը քաղաքապետ ընտրը, Գորիսեցին գնացը քաղաքապետ էր ընտրը։ Ինչի՞ չեք հարգում, ինչի՞ եք տանում մարդկանց կալանավորը։ Ու տեսեք, ումը ումով են փոխարինում, հետեւաբար ինքը խապել է բոլոր ուղություններով, եւ մեր համար այս պահին շատ կարեւոր են ոչ թե առաջնորդվենք, ինքը պայքարում էր խնամի ծանոթ բարեկամ, չէ՞, հիշում եք իր այդ հայտնի ելույթները, նայեք չորս բոլորները։ Մենք այդ սկզբունքով չենք առաջնորդվելու, որտեղ դա լավ տեղ չի տանում։ Հիմա ինչ վերաբերում է օդյոս դեմքերին, ես այդ հարցը շատ հստակ այս հրապարակից հայտարել եմ ու փակել եմ այդ հարցը։ Այո, երբեմն լինում են մարդիկ, ովքեր իրենց գործունեության ընթացքում աշկի են ընկել տարբեր դրսևորումներ, հասարակության համար անընդունելի դրսևորումներ։ Նման մարդիկ կան,
տարբեր կուսակցություններում, տարբեր դաշինքներում, տարբեր հարթակներում։ Մենք որևէ մեկին անձնական հրավերով այս հրապարակ չենք հրավիրել, որևէ մեկին էլ չենք արգելել։ Բայց ամենակարևոր սկզբունքը շատ հստակ ասում ենք, Ժորջան, նման մարդիկ հաջորդ իշխանության մեջ որևէ դերակատարություն չեն ունենալու, որևէ արտոնյալ կարգավիճակ չեն ունենալ։ Ու սրանով ես հարցը փակում ենք, որտեվ իրականում սա այդքան էական ու առաջնային հարց չի, շատ հստակ հարց կար ժողովրդի մեջ, հստակ պատասխանել ենք այդ հարցը փակված։